Բարի լույս բոլոր նրանց, ովքեր մեզ նոր են միացել, առավոտ լուսոն է առաջին ալիքի ուղիղ եթերում։ Ոչ ես մենակ չեմ, Ռուբենն ինձ չի լքել, Ռուբենն ինձ հետ է, Ռուբենը միշտ ինձ հետ է, ավելին։ Մենք հիմա տաղավարում մենակ չենք, որովհետև մեզ միացել են մեր գործընկերները, իսկ Ռուբենն արդեն նրանց մոտ է մեր տաղավարի խոհանոցային հատվածում, որովհետև թեժ պահեր են, այո, մեր թողարկման մեջ, բարի լույս սիրելի գործընկերներ, Ռուբեն Բարի լույս, այո, ես ժամանակավոր Ինայի կողքից եկել եմ այստեղ շատ հարգելի պատճառով, շուտով կիմանաք։ Անուշ բարի լույս, Սարգիս բարի լույս, շատ ուրախ եմ, որ դուք մեր տաղավարում եք։ Եվ ինչ ենք այսօր պատրաստելու։ Այսօր Սարգիսի բաղադրատոմսով հետաքրքիր նախաճաշ ենք պատրաստելու, շատ օգտակար, Սարգիսը միշտ է օգտակար հետաքրքիր բաղադրատոմսեր առաջարկում, բայց Ես կխանգար եմ ձեզ։ Մինչ սկսել է, բայց դու սպասի մեկ վայրկյան։ Հասկացաք ինչի համար է եկել։ Երեք պատրաստել էի փախլավա, ու ուզում եմ հիմա հյուրասիրել ձեզ, տեսնեմ ինչ կասեք, բայց Սարգիսը որպես արդեն կարող եմ ասել իմ վարպետ, ուզում եմ մի հատ ինքը փորձի, տեսնենք կհավանի թե ոչ, և մյուսը քո Ինայի համար։ Շատ լավ, ես վստահ եմ, որ դու կհավանես, Սարգիս ջան, ես իմ ստանալիքը ստացա, ես կարող եմ հանգիստ խղճով գնալ, ձեզ մաղթում եմ լավ եթեր, համեղ բաներ, դուք պատրաստեք, Ինա եկա, ինչ եմ բերել քեզ։ Իսկ հիմա ասենք, թե ինչ ենք պատրաստելու, այսօր պատրաստելու ենք պղպեղով տոստ, որի համար մեզ անհրաժեշտ է, ընթացքում կխոսենք պղպեղի առողջարար հատկությունների մասին։ Այո։ Մեզ անհրաժեշտ է կարմիր արդեն իսկ խորոված արած պղպեղ, ընթացքում կասենք, թե ոնց կարելի է պահպանել պղպեղը նաև խորոված վիճակում, թե թարմ վիճակում, մեզ անհրաժեշտ է միքս աղցան, անհրաժեշտ է մոցորելա պանիր, կրեմ պանիր, պարմեզան պանիր, կարող ենք պանիրները փոփոխել, կիտրոն եւ տոստի հաց։ Մինչև տոստի հացը կտապակեք, ասեք ես ինչ պետք է անեմ։ Դուք կարող ես Անուշեմ պարմեզանը ծորկել մեր համար, ես տապակեմ արդեն տոստի հացերը և սկսենք մի փոքր խոսել պղպեղի մասին, շատ կարևոր է նախ իմանանք, թե ինչպես է առաջացել պղպեղը և ոնց է հասել մեզ, շատ հետաքրքիր պատմություն ունի պղպեղը, օրինակ ոնց ես մտածում, ոնց է եկել հասել պղպեղը, օրինակ տարածվել Եվրոպա, լավ ես մի փոքր հուշում ասեմ, էլի պղպեղի հետ կապված։ Չեմ լսել երբեք։ Ասեմ, որ պղպեղը, այո, շատ հետաքրքիր է, որովհետև պղպեղը Ամերիկայի հայտնաբերելու պատմության հետ է կապված։ Պղպեղը Կոլումբոսն է հայտնաբերել Եվրոպա 15-րդ դարի սկիզբ, երբ որ Կոլումբոսը հայտնաբերեց Ամերիկան, այնտեղ նաև բույսեր է փնտրել եւ եթե չեմ սխալվում 14-րդ դարի վերջում 15-ի սկիզբ արդեն պղպեղը բերել է Եվրոպա եւ լայն տարածում է պղպեղ ունեցել Եվրոպայում ու արդեն հասել է մեզ, այնտեղ արդեն մի քիչ միքսեր են արել պղպեղի հետ կապված, կծվից ստացել են քաղցր տեսակը եւ այդպես շարունակ սկսել է պղպեղը տարածվել։ Մինչև 21-րդ դար արդեն ավելացել են, այո։ Շնորհակալություն Կոլումբոսին, որ պղպեղը հասցրել է մեզ, այո։ Շատ, ես երբ որ առաջ անգամ կարդացի, իմ համար է շատ հետաքրքիր բացահայտում էր, որ պղպեղը Կոլումբոսն է հասցրել մեզ։ Մի փոքր նաև նշենք պղպեղի օգտակար հատկությունների մասին։ Եվ նաև ասացիք պահպանման մասին, հետաքրքիր է։ Այո, պահպանումն եք ասենք ընթացքում։ Պղպեղի օգտակար հատկություններից ամենաշատ վիտամինը, որ պարունակում է պղպեղը, դա C եւ A վիտամիններն են։ C վիտամինը պատասխանատու է մեր իմունային համակարգի համար։ Հիմա շատ կարևոր է մանավանդ դուրսը ցուրտ է, շատ խաբուսիկ եղանակ է, այնպես որ շատ օգտագործեք կարմիր պղպեղ, ցանկալի է հում վիճակում, բայց մի քիչ ձեթարած, կամ եթե տապակած վիճակում, ապա քիչ տապակած կամ ջեռոցուն տապակած, որ կանցերագեն չդառնա, կամ խորոված, այո։ Դուք ոնց որ լռում եք, հա, չեք ասում փախլավա։ Վայել են այժմ, վերջում կարձագանք է։ Ես հլը որ ժամանակը չունեմ, էլի սպասում եմ, որ վերջում ես էլ Անուշի փախլավան վայել եմ։ Այո, վերջում անպայման սպասում եմ քո արձագանքին նաև ինչ կասես։ Եվ ասեմ նաև A վիտամինի համար, որ աչքերի համար շատ կարևոր վիտամին է A վիտամինը։ Բացի այդ նաև պարունակում է B վիտամին, որ նորից մեր օրգանիզմի համար շատ կարևոր վիտամին է եւ ֆոլաթթուներ նորից։ Եվ ինչն է հետաքրքիր, որ ասում են պղպեղը շատ ավելի մեծ քանակությամբ վիտամին C է պարունակում, քան նարինջը։ Մենք գիտենք, օրինակ նարինջը, կիտրոնը ավելի շատ հենց այս
հիմնականում այս մրգերն են պարունակում վիտամին C, բայց փաստորեն պղպեղը ավելի շատ եւ որքան ասում են մուգ է բաղը ընդհանրապես բանջարեղենը, այդքան ավելի շատ վիտամին է պարունակում, այդպես է։ Այո, մի փոքր նաեւ այդ մասով կանցնենք։ C վիտամինի հարուստ լինելու փաստը դա գույնով է բաղկացած։ Բոլորս մտածում ենք, որ դեղին գույնից է C վիտամինը գալիս, քանի որ կիտրոնը, նարինջը ասոցացվում են հենց C վիտամինի հետ, բայց մի փոքր մեր թեմայից դուրս բանել նշեմ, որ ամենաշատ C վիտամինը ելակն է պարունակում։ Իսկապես, այո, չգիտեի։ Շատ հարուստ է C վիտամինով։ Հիմա ասեմ, թե ինչպես է C վիտամինի հարստության արկայությունը չափում, այսպես գույնով։ Սկսում է կանաչ գույնից մինչև ամենամուգը կարմիր։ Այո։ Ոնց որ քիչ-քիչ ինքը ավելի թեժանում է։ Դեղին, կանաչ, կարմիր, արդեն ու նաև A վիտամինի ու C վիտամինի հետ կապված ուրիշ հարուստ վիտամիններ է պարունակում, կոնկրետ մեր կարմիր պղպեղը, բայց եթե ուզում ենք հենց C վիտամինի հետ կապված ինֆորմացիա ունենանք, ցանկալի է գույնով էլ անգամ նշենք, թե ինչպես է։ Նույն կանաչը բոլորիս մեզ պարմեզան կտաս անշճարով խնդրեմ։ Ինձ օրինակ շատ դուր եկավ այն փաստը, որ մինչև 15-րդ դար, այսինքն մենք հայրս նույնպես պղպեղ չենք կերել։ Այո։ Շնորհակալություն։ Մինչև Կոլումբոսը չբացահայտեց, այո, Ամերիկան։ Ինչպես վերջին տարիներին որքան շատ տարբեր տեսակի բանջարեղեն եւ մրգեր հիմա արդեն հայտնվեց նաեւ Հայաստանում եւ որը աշխարհով մեկ տարածվել է վերջին տարիներին։ Նույն ավոկադոն իդեպ մենք երբ ենք խոհանոցում տարիներ առաջ չգիտեինք դրա մասին։ Հիմա արդեն բոլորը տներ, ոչ միայն ռեստորաններում, արդեն տներում բոլորն էլ օգտագործում են։ Այո։ Ես արդեն պարմեզանը լցրեցի պղպեղի մեջ, Մասենք ինչ ենք անում, այո։ Հիմա մի թեթև ես պղպեղը տապակելու եմ շատ քիչ, ուղղակի որ պարմեզանը հալեցնենք։ Միջ պղպեղը կտապակվի, անշճան։ Դու կարող ես կանաչիները մեր համեմել։ Կիտրոնահյութը արդեն ես քեզ տվել եմ։ Կիտրոնով եւ ձիթայուղով։ Քացախ, աղսև պղպեղ, այո։ Ես ինչ-որ բան բաց թողեցի, հավանաբար, թե սխալ հասկացա պարմեզանը պղպեղի մեջ է։ Այո, այո։ Հիմա կասեմ նաև պղպեղի մասին, մենք նախապես խորովել ենք պղպեղը։ Խորովել ենք եւ իդեպ պահպանման մասին երբ որ խոսեցիր, լավ է որ հիմա արդեն բոլորը պահում են խորոված արված, պահում են սառցախցիկում։ Այո։ Եվ շատ ավելի արագ կարելի է պատրաստել։ Մենք արդեն նախապես խորովել ենք պղպեղը, մաքրել ենք, եղևազատել ենք եւ գլխիկը հանել ենք, փոխարենը արդեն լցրեցինք պարմեզան պանիր։ Կարող ենք նաեւ պարմեզան պանիրը փոխարինել մոցարելա պանիրով, եթե մարդիկ կան, որ չեն սիրում այս պարմեզան պանիրը իր սուր համի համար, դրա համար ավելի նուրբ շատ համեղ է այսպես։ Ու ինքը կարևոր դեր է խաղում հենց այս մեր տոստի մեջ, քանի որ հեսա վերջացնենք փորձելիս կտեսնեք ինչքան յուրահատուկ համ եւ մի քիչ ավելի աղային, այսպես ասած, խիտ համեր է տալիս մեր պղպեղին։ Ես աղու պղպեղը վերցնեմ։ Պահպանման հետ կապված պղպեղի, քանի որ տարին 12 ամիս ունենք կարմիր պղպեղ, կարող եք խորտ կտամ իհարկե թարմ տեսակով օգտագործել, բայց եթե անգամ մեր հայրը շատ սովոր են, էլի պղպեղը փակեն պահեն, ցանկալի է գոնե սառեցված տեսակով պահել, այո, մաքրել, չորացնել եւ օդը հանել տոպրակի մեջից, այդպես դնել սառցախցիկում։ Կարող եք պահպանել մինչև 6 ամիս, եթե լավ օդը արդեն հանած է մեջից։ Այսպես համարյա Ես ավելացրեցի այստեղ աղ, սև պղպեղ, մի փոքր բալզամիկ քացախ, կիտրոնի հյութ եւ վերջ։ Այո։ Մի փոքր ձետ մեզ անհրաժեշտ է, թե պետք չէ։ Ձետ անհրաժեշտ է, կավելացնենք ձիթապտղի ձետ։ Մի փոքր։ Հիմա տոստի հացերը արդեն տեղադրելու ենք մեր տախտակի վրա։ Ինչ պարակ պրոֆեսիոնալ աշխատանք է, չէ՞ գնում։ Հաջողված երկու պատմում են, համ ներկայացնում են, բանջարեղենը, սա ինչ պատմություն է, սա ինչի համար է օգտակար, որ գույնի ավելի նախընտրելի։ Պարզեցինք, որ ելակը նույնպես վիտամին C, հագեցած վիտամին C ունի։ Եվ առասարակ կարմիր գույնը պետք է ասոցացվի վիտամին C-ի հետ, այլ ոչ թե դեղինը կամ նարնջագույնը։ Այսպես։ Նայեք մեր պղպեղները պատրաստ են։ Համեղություններ են պատրաստում։ Ես ձեռնոցով կամ գեղեցիկ տեղադրում եմ մեր։ Հիմա խոտերը դնում ենք տոստի հացի վրա։
կարող եք տարբեր տեսակի վերցնել։ Այս դեպքում մենք վերցրել ենք ռուկոլա, հազար եւ բազիլիկ։ Ներսում նաեւ բազիլիկ ունենք։ Գեղեցիկ տեղադրում ենք մեր կրեմ պաներով հացի վրա։ Նաեւ նշեմ, որ կարող եք օգտագործել այծի պանիր, մոցարելայի փոխարեն, շատ համեղ եւ գեղեցիկ համադրություն է պղպեղի հետ այծի պանիրը։ Այսպես։ Եվ հիմա անցնում ենք ամենակարևոր փուլին։ Տեղադրելու ենք մեր պղպեղները։ Կարմիր պղպեղի հետ կարծես բոլոր պանիրները համադրվում են, նույնիսկ ֆետան է շատ համեղ ստացվում կարմիր պղպեղի հետ։ Այսպես։ Իսկ մոցարելան պետք է կտրենք։ Մոցարելան ամբողջական կամ կտրած, այո, կարող ենք տեղադրել մեր տոստի մեջ, նայեք այսպես ոնց է հալվել։ Այո։ Պանիրը։ Եվ մնում է մոցարելան տեղադրել եւ մեր ամենակարևոր վիտամիններով հարուստ, Այո, միկրոկանաչի։ Մենք 3 տեսակի պանիր ունեցանք։ Բայց Պարմեզան, կրեմ, այո, եւ մոցարելա։ Մոցարելայի փոխարեն կարող եք նաեւ վերցնել այծի պանիր, շատ հետաքրքիր եւ համեղ կլինի, ավելի համերով հագեցած։ Նաև ասեմ, նկատել եմ մեր հայերը շատ քիչ են սիրում այծի պանիր, դրա համար ավելի քիչ ուտեստների մեջ ենք օգտագործում հիմնական շատ կարևոր համադրությունների, որ այծի պանիրով շատ գեղեցիկ է ստացվում, առանց դրա ոնց որ չի լինի։ Բայց շատ օգտակար է։ Այո, շատ օգտակար է իրականում։ Այսպես։ Եվ հիմա միկրոկանաչին էլ ավելացնենք։ Միկրոկանաչիները նույնպես շատ օգտակար են, ավելի շատ վիտամիններ են պարունակում, քան սովորական կանաչիները, դա էլ խորտ կտամ տան օգտագործել։ Պատկերացրեք, այսօր խոսում ենք Անուշի հետ, մի փունջ կանաչու եւ միկրոկանաչու հետ կապված 10 անգամ ավելի շատ վիտամին ունի, քան սովորական մի փունջ։ Խնդրեմ, սա էլ մասնագետի խոսքը։ Անցած ծեցերին Անուշը նույնպես ասեց, բայց հիմա մասնագետի խոսքով փաստեց։ Համոզվեցինք, այո։ Վերջ պատրաստ է։ Մեր տոստը պատրաստ է, այո, պետք է փորձենք արդեն։ Փորձել, դուք մի Ընկերներ, հատ ասեք, տեսնենք փախլավայի համը Մենք ոնց չենք ուզում խանգարենք ձեզ, բայց դու որ սկսիր։ չանհետանա, փախլավա։ Այ շատ ճիշտ էր որ պարեցիր Սարգիս, թե չանետանալու։ Ես ուզում եմ սկսել օրը շնորհակալություններով եւ առհասարակ կարեւոր է բոլոր օրերը սկսել շնորհակալության զգացումով եւ շնորհակալություն հայտնելով։ Օրինակ պետք է արթնանալ ու շնորհակալություն հայտնել Կոլումբոսին Ամերիկան հայտնագործելու եւ ոչ միայն Ամերիկան, այս դեպքում պղպեղը հայտնագործելու համար։ Անուշին շնորհակալություն հայտնել այս ֆանտաստիկ փախլավայի համար, Սարգիսին շնորհակալություն հայտնել ոչ միայն լավ ինֆորմացիաների, այլ համոզված եմ չափազանց համեղ ուտեստի համար։ Քեզ շնորհակալություն Ռուբեն։ Շնորհակալության մեջ Չգիտեմ։ եկավ։ Մենք շնորհակալ ենք մեր ամբողջ թիմին, շնորհակալ ենք նաև ձեզ հեռուստատողներ, որ մեզ հետ եք առավոտյան ժամը 9-ից ու դեռ կմնաք մեզ հետ մինչև ժամը 11:30։ Իսկ այս պահին բայց շնորհակալությունները ես էլ շարունակելով շնորհակալության այդ ընթացքը, որը սկսել է 9-ն, Անուշ շատ համեղ էր, անկեղծ։ Մենք բգլիկի պես խժռեցինք։ Ես շատ ուրախ եմ, որ դուք հավանեցիք։ Նույնիսկ չմտածեցի այդ ընթացքում, որ կարելի է կիսվել Երևանի հրաչի տղեկի մեր Եվ ինչ լավ էր, որ դուք շփվում էիք, որովհետև այդ ընթացքում մենք արագ Գերացեցինք ձեզ չխանգարել։ Բայց հիմա ժամանակն է, որ գանք Որպեսզի նախաճաշը արդեն փորձեք։ Շատ շնորհակալություն ձեզ, Սարգիս։ Վստահ եմ, որ շատ համեղ է նաև տեղեկությունների համար։ Ստացվում է դու էլ այսօրվա մեր Կոլումբոսն էիր, որովհետև դու էլ եկար մեր Եվ նմանատիպ բացահայտումներ Սարգիսը մեր տաղավարում շատ է անում իհարկե։ Շնորհակալություն Սարգիս, մեզ մնում է ասել Անուշ լինի եւ շտապեք նախաճաշի։ Երաժշտություն կունենանք, իսկ մենք գնանք նախաճաշելու։ Չնայած արդեն նախաճաշել ենք։ Ձեզ նույնպես բարի ախորժակ։